Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ազարյանը, Սելյուս Տայտոններ, մենք շարունակում ենք հետևել ներ քաղաքական զարգացումներին, դու գիտեք, որ նոր տարուց հետո քաղաքական գլխավոր օրակարգը թանկացումներ և դրանց հետևանքներն են, փետրվարի, հունվարի 19-ին ելքը նշանակել է երթ և հանրահավաք, իսկ 23-ին ազգային ժողովի մեծամասնությունը խորհրդանական լսումներ է կազմակերպելու այս հարցով և մենք այսօր կփորձենք հասկանալ, թե ինչ վարկակից կդրսևորի արտախորհրդարանական ընդդիմությունը, մեր հյուրը Գովազդային Կարճ և Թանկ Վարկյանից հետո կլինի ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը և մենք փորձենք հասկանալ, արդյոք նրանք մասնակցելու են ընդդիմության երթին, արդյոք նրանք մասնակցելու են իշխանության կազմակերպած լսումներին, թե այլ երրորդ ճանապարհով են փորձելու ազդել գների թանկացման վրա։ Եվ այսպես երկրորդ տարիներ գները թանկացել են նոր տարուց հետո, ընդդիմությունը իշխանությունը որոշակի գործողություններ են անելու, մենք այսօր կզրուցենք արտախորհրդարանական ընդդիմության անդամ, ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ, բարեկո պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար, պարոն Ղազարյան, բարև ձեզ։ Եվ այսպես, թանկացումներ են նոր տարուց հետո և Եվ հետո։ Այո։ Անընդհատ process է, տարիներ շարունակ։ Բայց հիմա մի տեսակ զգալի է։ Եվ ելքը առաջարկում է հունվարի 19-ին հանրահավաք և երթ։ Դուք, եւ դա նրանք հայտարարել են, որ բաց է հանրահավաքը, այսինքն սա ելքի միջոցառումը չի։ Բաց հանրահավաքը քաղաքացիական հասարակություն, այլ ընդդիմադիր մարդիկ, ովքեր դժգոհ են գների թանկացումից։ Մասնակցելու եք, սատարելու եք, թե ոչ։ Էական թանկացումներ նախկինում էլ են եղել, ես կարծում եմ, օրինակ, հենց կոնկրետ բենզինի գինը նախկինում ավելի էական թանկացում ունեցավ, քան այս վերջօրերին, որտեղ վարչապետ Կարեն Կարապետյանի, այսպես ասեմ, խրոխտ հանձնարարականից հետո կար ժամանակ հետո բենզինի գինը իջավ մոտավորապես 330 դրամի, դրանից հետո Բարձրացավ 360 նորից, հին գնին վերականգնեց, այսինքն ընտրություններից անմիջապես հետո էլ մի կարճանակ տես պահեցին, հետո դրանից հետո էլ դարձավ 400 դրամ, հիմա 400-ից դարձել է 400 դրամ։ Ես ինչքան գիտեմ, ձեր ավտոմեքենան գազով է, ինչ եք ընկել բենզինի գների հետևից։ Չէ, ես գազն եմ ասելու, մենակ բենզինը չէ եւ մնացած ապրանքները։ Նույնը գազի հետ կապված, մենք ըստ էության իբրև թե էժան գազ ենք օգտագործում, բայց իրականության մեջ ամենաթանկ գազերից մեկն է աշխարհում, Եվրոպայում, նույնիսկ Ուկրաինան, որը Ռուսաստանի հետ պատերազմի մեջ է, ես հենց դա եմ ասում, նույնիսկ Ուկրաինան, որը Ռուսաստանի հետ պատերազմի մեջ է գտնվում, այնտեղ գազը ավելի էժան է սպառողին հասնում, քան թե մեզ։ Հիմա ակնհայտոր է, այդ գազալցկավորման կայանները, որ աշխատում են, հենց այդ գազով են աշխատում, դա մեկ։ Երկրորդ, գազալիցքավորման կայանները ըստ էության շատ սահմանափակ թվով մարդիկ կարող են ունենալ եւ այնտեղ եւս այդ պայմանավորված գնագոյացում, այսինքն ոչ շուկայական մոտեցում է լիքա։ Ես շարունակեմ։ Ես սպասում, դու երբ գաս իմ հարցին, ամենի դեմ անում է հանրահավաք։ Պարոն Ղազարյան ջան, ես հենց քարտին եմ պատասխան։ Շարունակեմ, հա, եթե կարելի է։ Մասնակցելու եք թե ոչ, խնդրեմ։ Ես շարունակեմ։ Դա եւս մեկ պատճառ։ Երեք պատճառը, մենք արտաքին շատ մեծ պարտք ունենք, որը արդեն մոտերում է մեր հնայի 60%-ին, այդ ճանապարհն է բռնել, 6 միլիարդից ավել։ Հիմա մենք արդեն գումար վճարելու ժամանակների մեջ ենք գտնվում, այո, եւ բնականաբար պետությունը պետք է ինչ-որ գումարներ տարբեր տեղերից հայթայթի, այդ ակցիզային արկի միջոցով, որպեսզի այդ տոկոսները տա, ոչ թե այն միլիարդավոր դոլարները, որոնք ստվերում են գտնվում կամ անօրինական կերպով երկրից դուրս են բերվել, ոչ թե դրանց հաշվին են ստվերը արտաքին պարտքը փակում, այլ մեր հաշվին ակցիզային հարկը բարձրացնելու։ Ես պատճառներն արդեն ասեցի, հիմա մասնակցելու ենք թե ոչ։ Ոչ 23-ին ենք մասնակցելու, ոչ էլ ես 19-ին եմ մասնակցելու, որտեղ երկուսն էլ խնդրի լուծում չեն։ Լսի, 23-ը դեռ իշխանության միջոցառումն է, ես կհասկանամ, այդ մասին կխոսանք, բայց ինչու ընդդիմությունը հանրահավաք անում ընդդեմ գների թանկացումը, ինչու չեք մասնակցում։ Լավ են անում, թող անեն, իրենք օրակարգն է, որևէ քիչ չեմ տեսնում, թեղը օրակարգը։ Բարո՞ն է ընդդիմադիր աջակցությունը մարդկանց մասին։ Իսկ իրենք նմանատիպ աջակցությամբ մեզ դիմել են, որ մենք էլ ասում ենք։ Նրանք ասել են, բաց են, եկեք մասնակցենք։ Չէ, այդպես չի արվում։ Պետք է հատուկ հրավեր ուղարկեին Ռաֆայել Վալիշյանի անունով։
Ռաֆ Հովանեսյան անունով, Ժառանգության անունով, մեր ընդդիմադիր այլ գործընկերների անունով ոչ միայն հատուկ հրավեր է ուղարկվում, այլ ընդհանրապես ցանկացած գործնություն, եթե դու իսկապես ուզում ես, որ գործընկերների հետ ինչ-որ process սկսել, առաջ անգամը չէ, էլի, նախորդ քո հավանական գործընկերներին ասում ես, այսպիսի process եմ ուզում սկսեմ, ես ցանկանում եմ, որ դուք էլ միանաք, մենք միասին անենք, եկեք մի հատ իրար հետ քննարկենք, այդպես process-ներ շատ են եղել, այդպես է արվում։ Պատկերացնում եք հիմա քաղաքացու ռեակցիան, որ լսում ա ձեզ, այ թանկացել է, նա ավելի աղքատ ապրում, ինչ որ ուժ ուզում է միտինգ անի, նա ասք հաղաքացնում ասում է, ինչքան շատ մարգա միտինգի, ինչքան իշխանության ճնշենք, ենքան գները հավոքիշտեն հավանականը, և նա եմ է միատ քաղաքական ուժ որպես քաղաքացի իրենց մոտեցումը կա, բայց այն քաղաքացին, որը պետք է գա մասնակցելու, ինձ ճիշտ ասած որևէ քաղաքացի չի դիմել, ասելով գնացեք, միացեք կամ եւ այլն եւ այլն։ Դա մեկ, երկրորդ, ես այդ քաղաքական օրակարգը, որ իրենք առաջ են քաշել, իրենց քաղաքական օրակարգը, ես որևէ խնդիր չունեմ, քաղաքական ուժը պետք է իր քաղաքական օրակարգը առաջացնի, որտեղ մեր քաղաքական օրակարգը այլ է։ Մեր քաղաքական գները չեն հետաքրքրում թանկացումները։ Ինձ գները հետաքրքրում են այնքանով, որքանով ես գիտեմ դրա պատճառները որոնք են։ Ինձ հետաքրքրում է ոչ միայն գները, ինձ հետաքրքիր է այսօր Սասնածռերի 3 անդամների հացադուլը, նրանց առողջական վիճակը։ Է, գնացեք այդ մասին է խոսած։ Ինձ հետաքրքիր է, որ բանտերում հերիք չէ մարդկանց ասենք նեղում են, կամ ասենք ուժային կառույցներում նախկինում ունեցել են քաղաք բանտարկյալների ծեծ ու ջարդ, այսօր արդեն դատարաններում են ծեծ ու ջարդ։ Գնացեք միտինգի այդ մասին է խոսացել։ Ինձ հետաքրքիր է կոռուպցիան, ազգային անվտանգությունը, շատ ճիշտ եք, դրա համար կա պատճառ մեր կառավարման այս փտած համակարգը, և կան բազմաթիվ հետևանքներ, որոնցից մեկը այդ թանկացումներն է, որոնք օբյեկտիվ չեն, բայց այդ սուբյեկտայնությունը լուծելու համար, որպեսզի գնաճը մենան օբյեկտիվ լինի, մենք պետք է կառավարման համակարգ փոխենք, որտեղ այսօրվա այդ գների մեջ գազի, ապրանքների, կարաքի, շաքարավազի եւ այլ ոչ միայն հարկերն են, որոնք պետք է լինեին, այլ նաեւ հենց այդ ստվերոտ տնտեսությունը, մոնոպոլ տնտեսությունը, որովհետեւ ակնհայտորեն, եթե մենք ունենայինք ազատ շուկայական տնտեսություն, այդ ակցիզային հարկը կգնար սեփականատիրոջ շահույթից եւ ոչ թե մեր գրպանից, բայց քանի որ մենք մոնոպոլ է ամեն ինչ, բնականաբար մեր գրպանից պետք է գնա, ես ուզում եմ համակարգը փոխվի, որ իմ գրպանից որևէ ձևով չգնա, գիտեք, ակցիզային հարկի տեսքով, կարևոր չի դուք ինչ եք ուզում, կարևորը դուք ինչի հնարավորություն ունեք, քաղաքականությունը հնարավորի արվեստա, ճիշտ է, ես ասում եմ, մենք հնարավորություն չունենք հիմա իշխանապահություն անելու, բայց հնարավորություն ունենք ազդեն գների վրա, թող ազդեն, ով է բռնել, բայց չեք ուզում մասնակցեք, այն դուք ասում եք սխալ օրակարգա, իմ օրակարգ չի, ես չեմ ասում սխալ օրակարգ, ասում եմ իմ օրակարգը չի, իմ ժառանգության որոշ ընդդիմադիր գործընկերների օրակարգը կառավարման արմատական համակարգային փոփոխություններն են, որովհետև սա ընդամենը մեկ հետևանք է։ Լսեք, դուք ուզում եք կառավարման դիտեվիշ փոխել, նստած ոչինչ չեք անում, այլ նրանք մասնակցում են, ուզում են թեկուզ գները մեղմեն, ավելի շատ են անում, մենք շատ լավ են անում, ուրեմն մենք այս տարիների ընթացքում արել ենք ու էլի ենք անելու, մենք կառավարման համակարգի փոփոխության խնդիր ենք դնում, իրենք այդ մի քայլն են ուզում անեն, թող անեն, որևէ խնդիր չկա, ես ասում եմ մի արեք, դուք չեք սատարում ըստ էության։ Չէ, սատարելու խնդրի չի անց օրակարգնա, բացի դա ես ասենք գտնում եմ, որ չգիտեմ, թանկացումները իմ քաղաքարքը չի, թանկացումները դա բոլորիս օրակարգն ըտե բոլորիս վրա ազդումը, ինչ չեք մի անց օրակարգ, այսինքն քաղ բանտարկյալները բոլորիս օրակարգը չի, եւ կորոպցիան բոլորիս օրակարգը ձերքը բռնել, հիմա երկես թեմայով է միտինգ անում, ես դամալ ասում եմ, եւ ինչպես իմ շատ գործընկերներ են մադրիդ դաշտից ասում, պետք է բոլորով միանանք, որտեղ որևէ մեկը միան իսկ ով ուզել, որ միանանք, մենք չենք, իրենք ասել են բաց են, եկեք միանանք, բաց են, թող բաց անեն, ով է բռնել իրանք, ինչ են բաց են, թող բաց անեն, բաց է, ասում են բաց է, թող բաց անեն, ով է բռնել իրանք ձեռքը, ես ո՞ չեմ ասում ժողովուրդ մի գնացեք, ես ասում եմ իմ օրակարգը սա է, եւ դուք ասում եք մենք չենք մասնակցելու, դա քաղաքական ինչ-որ նաեւ բան է, որ ընդդիմադիրներին, որ այ մեր համակիրները չեն մասնակցելու հանրահավաքին, այ դա հարված չի դիմությանը, ես կարծում եմ ոչ, որտեվ իրենց քաղաքական օրակարգն է, երբ որ մենք մեր քաղաքական օրակարգն ենք առել,
կամ անում, իրենք չեն մասնակցում, ես չեմ ասում, ցանկացումը ելքի օրակարգը չի դա բոլորիս ցավն է, ինչ են շփում իրենց օրակարգը։ Իմ օրակարգը չի, իմ օրակարգը պատճառն է, հետևանքը չի։ Ինչ եք ուզում։ Էդ իմ օրակարգը չի։ Ես ասում եմ պատճառը, եւ ոչ միայն ցանկացումների, եւ ոչ միայն ակցիզային հարկի պատճառով, դա կառավարման համակարգն է, կառավարման համակարգը պետք է փոխվի։ Իմ օրակարգը դա է։ Իմ գործընկերների օրակարգը դա է, ժառանգության օրակարգը դա է։ Հիմա դուք ինչ եք ուզում, ես անպայման ուրիշի օրակարգին գնամ ասացեմ, երբ որ ես կարծում եմ, որ դա արդյունավետ չի։ Ինչու արդյունավետ չի։ Որովհետև միջև հիմա որևէ ձևով, որևէ հետևանք մենք չենք կարողացել վերացնել։ Մինչև հիմա ձեր իշխանապահության բոլոր գործողությունները եղել են անարդյունավետ, դե հետո դուք մեկանում եք, չէ՞։ Որովհետև դա է միակ ճանապարհը։ Կարողա մենք չանենք, մեզանից հետո ուրիշները կան, բայց դա է ճանապարհը։ Արած արդյունավետ չի, ինչու։ Որովհետև համակարգը մեզ աղքատացնելու բազմաթիվ ճանապարհներ ունի, այդ ճանապարհները անընդհատ իրենք շատացնելու են կամ խորացնելու են։ Այս ցանկացումների մեջ ես նշեցի մի քանի պատճառ, որոնք սուբյեկտիվ են։ Այսինքն, եթե մենք ունենայինք կառավարման այնպիսի համակարգ, որը շուկայական լիներ, եթե մեր կառավարման համակարգում յուրացումները որպես գլխավոր նպատակ չլիներ եւ մենք անիմաստ տեղը 6 միլիարդ դոլարի պարտ մեր ուսերին չունենայինք, 6 միլիարդ դոլարից ավել։ Եթե մեր մոտ մոնոպոլ տնտեսություն չլիներ, մենք այս ցանկացումները չենք ունենա։ Պատճառները դա են։ Հիմա ես ուզում եմ պատճառը վերացնեմ, ոչ թե հետևանքներ։ Էլեկտրիկ Երևանին գնացինք էլի 7 դրամով չթանկացավ։ Այն դեպքում, որ միանշանակ է, որ Հայաստանում հոսանքը կարելի է մինչև 25 դրամով տալ քաղաքացուն։ Տարբեր հաշվարկներ կան եւ դա հիմնավորված է։ Գազի համար չպայքարեցինք, պայքարեցինք, չէ՞, խորհրդանական 3-4 ուժ միասին պայքարեցինք։ Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունը, Հայազգային կոնգրեսը, ժառանգությունը գումարած։ 4-ով պայքարեցինք, բայց այդ պայմանագրի դեմ ոչինչ չկարողացանք անել, որովհետև մեծամասնությունը միևնույն է հանրապետականի ձեռքին էր, ինչպես եւ հիմա։ Եվ ունենք թանկ գազ։ Չեն կարողանում Իրանից այժմ գազ բերենք, որովհետև պայմանագրում գրված է, որ նաեւ որը հոսանքի վրա ազդում, որ Հայաստան ամեն ինչ պետք է անի, որ գազի ծավալները շատ ծնեն, սպառվեն ռուս գազարդի։ Всё։ Գազպրոմի ավելի ճիշտ։ Ինչ խնդիր կա։ Առաջարկը եւ վերջապես, եւ վերջապես։ Մեր երկի գործընկերները այդ ինչ են արել, որ մենք չենք արել։ Չգիտեմ, ցանկացած պարագայում մենք այս պահին ցավոք սրտի նաեւ արտաքին աշխարհում բազմաթիվ խնդիրներ ունենք։ Դու գտնում ես նաեւ հանրահավաքի պահն է սխալ օրը։ Ես այն կարծիքն ունեմ, որ յուրաքանչյուր քաղաքական process իր ժամանակահատվածը ունի, պետք է հասունանա, եւ ես չեմ կարծում, որ հիմա այդ հասունացված ժամանակն է, որովհետեւ հիմա այն ցանկացումները ես նորից եմ կրկնում, քաղաքացիներից գոնե 4 հոգին չեն եկել, ասել անպայման բանարեք այս պահին հանրահավաքանը։ Այսինքն չկա այդ, չի երրորդ։ Ես չեմ, իրենք զգում են, ես չեմ զգում, դա։ Իրենք զգում են, հայտարարել են հանրահավաք, իրենց հաջողություն, ես չեմ զգում։ Ես չեմ մասնակցում, այդ օրակարգը ինձ համար երկրորդային օրակարգ է, որտեղ ես պատճառ եմ ուզում վերացնել, ոչ թե հետևանք։ Առաջարկում եմ լսենք Էդմոն Մարուկյանին, իրենք նա մեր հյուրն էր, որոշակի գնահատականներ տվեց ձեր գնահատականներին եւ վերադառնանք տաղավար։ Լսենք։ Ընդդիմադիրուց չի նշանակում ընտրություններին մասնակցելու կորչել դրանից հետո։ Դու ժառանգության նկատի ունես։ Չէ, չգիտեմ, ում որ ասում եք, ովքեր որ խոսում են, որը ընդդիմադիրուժին, որ հիմա ասեք, մեզ քննադատել են եւ ժառանգությունից, եւ Հայազգային կոնգրեսից, եւ Ժորժ Տիգրան Կարապետիչը, ի՞նչ քաղաքական, ժամարտի քաղաքական ուժեր են ներկայացնում, ու՞ր են այդ քաղաքական ուժերը։ Ո՞ր process-ին են մասնակցել ընտրություններից հետո։ Կարո՞ղ եմ process ասել քաղաքական, կամ սկսել ինչ-որ process։ Կարան միտեղ կան իրանք, որտեղ կան։ Իրանք մտածում են, որ ինչ ընտրությունից ընտրություն պետք է քաղաքական ուժը զբաղվի։ Քաղաքացիներին հուզող մտակով որ հարցով են զբաղվում։ Այն նկարում դրանց իշխանությունն է նրանց ուղղորդում։ Չէ, իրենք լծվել են այդ արշավին, այսինքն իրենք պետք է այնքան խելք ունենան, որ չլծվեն այդ արշավին։ Դուք լծվել եք իշխանության արշավին։ Երբ որ դուք ասում եք ժամանակը այն չի, հասունացած չի, օրակարգը սխալ է, դուք լծված եք իշխանության արշավին, կամա թե ակամա, խնդրեմ։ Ես ասեմ, որ Էդմոն Մարուկյանին շատ եմ հարգում, իսկապես որպես անձնավորություն, առավել ևս որ ինքը լոռուց է, դա ևս որոշակի հակվածություն է իր նկատմամբ։ Դու լոռուց նկատմամբ հատուկ սեր ունես։ Մայրս լոռեցի, ինչպես կարող եմ չունենալ։
Եվ քանի որ Լորվա բարբարին տիրապետում եմ, ես մի ռետորական հարցադրում կանեմ Էդմոն Մարությանին, հենց Լորվա բարբարով։ Իմ ընկերը իր դաշինքով իբրև թե այն կուրը դեսն է արել, որ մենք էլ չենք արել, ինքը որպես լորեցի հասկացա։ Հիմա ոչ լորեցների համար է բազատի, քանի որ մեն լորեցները չեն նայում։ Այսինքն ինչ որ մի բան կատարել ես, որ մենք չենք արել, ես մի տարի դեռ չկա, բայց համարյա կես տարուց ավել է, ինչ է փոխվել իրենց մասնակցությունը, ինչ են արել, որ մենք էլ չենք արել։ Այդ ինչ քաղաքական process է եղել երկրում, որ մենք էլ չենք եղել։ Հակառակը բոլոր այն քաղաքական process-ները, որոնք կան դատավարություն եւ այլ եւ այլ, մենք մասնակցություն ունենում ենք։ Դա մեկ։ Երկրորդ, ցավոք սրտի, մենք հիմա արդեն փակագծերը բաց են մի փոքր, արտաքին քաղաքական դաշտում բավականին անելիք ունենք, որովհետեւ հենց ելքի նաև ջանքերով արտաքին խաղացողների մոտ տպավորություն կա, որ մենք շատ լավ, այսպես ասեմ, ընտրական համակարգ ունենք եւ լավ ընտրություններ են անցկացել, եւ հիմա մենք բավականին, այսպես ասեմ, միջև բացատրում ենք ինչ է տեղ ունեցել, էլի բավականին աշխատանք ենք ունեցել։ Գումարած դրան նաև ես 4 անգամ բացեցի ինչու ելքը։ Շարունակում եմ։ Որտեղ այսպես ասեմ անդիմության ռավիրա իրենք են իրենց համար։ Բայց ի՞նչ մեխ կունեն լավ, որ ասում ես լավ ընտրություններ են։ Դե ասին որ նորմալ ընտրություններ է, մենակ 10,000 են վերցել եւ այլա, տեղամասում ոչի բան չի եղել, նորմալ ընտրություններ են եղել, ինձ ասածն է, իմ ասածը չի։ Եվ վերջապես ցավոք սրտի Հայաստանից շատ քչերն են դրսում տեղյակ բան, որ մենք ունենք այսպիսի խայտարակ վիճակ ներքաղաքական եւ քաղաքական տարկյալներ կան։ Հիմա մենք նաեւ դա ենք անում։ Քաղաքական օրակարգ, քաղաքական օրակարգ ժառանգությունը ընտրությունների հետ հայտարարեց։ Ինչ են անում։ Մենք հիմա ցույց են անում։ Լավ եմ թողնում։ Նրանք ասում են՝ դուք ոչինչ չեք անում։ Ընտրությունից հետո ընդհանրապես ասպարեզից կորել եք։ Մի հատ եկելեք ասում եք ձեր ցույցը լավը չի։ Օրակարգը սխալ է։ Հետո ցույցը լինի, նոր հետո կասեն նամներ թե վա։ Սա բայց լավ լուրջ, իրոք սա դուք չեք կարծում, որ սա իշխանության ջրաղացին ջուր լցնելը։ Չգիտեմ իշխանությունը երբ է սկսել, այսպես ասեմ, մի սրամտում ես լուրջ հարց եմ տալիս։ Չեմ սրամտում, ես պատասխանում եմ մի քանի օր։ Դուք ասում եք ճիշտ օրակարգ չի։ Դուք պատկերացնում եք, դուք միտինգ անեք։ Ես իշխանությունը լավ է պիարանում։ Դուք միտինգ անեք։ Ելքը գար ասել է ժառանգության միտինգը ժամանակավրեպ է։ Օրակարգը դուք ո՞նց կվերաբերվեք։ Անկեղծ, ո՞նց կվերաբերվեք։ Չեք ասի 100 անգամ եղել է։ Չէ, 100 անգամ եղել է նմանատիպ իրավիճակներ, ոչ ճիշտ ձևով, բայց մենք որևէ խնդիր չենք տեսել, ամեն մի քաղաքականի ժողովի օրակարգ ունի։ Եվ որևէ մեկը մյուսին չի կարող մեղադրել օրակարգ ունենալու մեջ։ Դա մեկ։ Իշխանությունների պիարով ասում եք սրա մտում եք, բայց իշխանությունը լավ է, ոնց որ թե գովազդում է իր միջոցներով, այդ բանը երթը որ պետք է լինի 15-ին։ Ինչ հաշվում, տես, դու էլի լավ, այդ շարունակենք, էլի ես պատասխանեմ։ Չէ, դու պետք է ստոպ։ Ստոպ։ Ինչ հաշվում, այսքան սա իշխանության պրոյեկտն է, իշխանություն։ Չէ, բացա։ Ինչ հաշվում, իշխանությունը գովազդում է ելքի հանրահավաքը, դա ինչ։ Որոշակի առումով ինֆորմացիոն դաշտում ստեղծում է տեղեկատվություն, այսինքն ոչ միայն այն, որ այդպիսի երթ ալինել, քննադատությունը իբրև թե եթե քննադատություն համարեք իմ խոսքը, որը իմ օրակարգն է, ոչ թե քննադատություն խոշորաշվով վերցած, դա էլ է տարածվում, չէ՞։ Ես էլ իշխանությունն էի։ Չէ, մենակ դուք չէ։ Մենակ դուք չէ։ Ես կոնկրետ տեսնում եմ, էլի։ Եվ վերջապես ցանկացած իշխանությունները լրատվական դաշտում տակից ցանկացած պարագայ։ Տակից նպաստում են ցանկացած պարագայ։ Իշխանության կներես, հարց։ Իշխանության ինչին է պետք ելքի հանրահավաքը։ Ես չգիտեմ, իրենց։ Որ միած են նպաստի, քանի որ դու գիտեք, որ նպաստում են, նաև կիմանաք թե ինչու են նպաստում։ Ես չգիտեմ, ես կարծենք, ես իշխանություն չեմ։ Եվ վերջապես իմ առաջի այս մոտեցումը, որ ես հայտնել եմ, լրագրողներից մեկը, երբ որ ինձ հարցրեց, ես պատասխանել եմ անմիջապես իրենց հայտարարությունից հետո, այդ այսպես ասած իշխանության հլը ճակերտավոր սև PR-ի ժամանակահատվածը չէր եկել։ Դամար իրեն քաղաքական օրակարգ ունեն, ես հաջողություն եմ մաղթում։ Իրեն գտնեմ, որ խնդիրների լուծման ճանապարհը դա է, ես հաջողություն եմ մաղթում։ Բայց չեք մասնակցել։ Ես կարծում եմ այդպես չէ։ Խնդիրների լուծման ճանապարհը ինձ համար համակարգային փոփոխություններն են։ Այ Էդմոն Մարոքյանը դες հետաքրքիր հարց տվեց։ Ոնց։ Այ նրանք ասում են մենք էսպես ենք անում։ Միտինգ ենք անում, գնալու ենք, 20,000 մարդ կա, կճնշենք ազգային ժողովին, գները կիջացնենք։ Ձեր ասացին ո՞նց է հասնում, եթե դուք ոչինչ չեք անում։ Ոչինչ չեք անում։ Էդմոն Մարոքյանը ասաց,
ընտրությունից հետո ժառանգությունը, Ռաֆի Օվանեսյանը, Սեյան Օհանյանը, Օրոդաշինքը չկան։ Հայազգային կոնգրեսը չկան։ Իրենք կան։ Կան։ Ահա, շատ լավ է։ Եթե մենք չկանք, տրամաբանական արձեմ տալ, ինչպես մենք կարող ենք իրենց խանգարել։ Այսինքն, եթե մենք չկանք, չէ, ուրեմն կանք։ Ուրեմն կանք այդ դեպքում։ Եթե մենք չկանք, այդ ինչպես է պատահում, որ մեր կուսակցության անդամներին, ոչ կուսակցականներին, ովքեր հանձնաժողովի անդամներ են, նրանց դիմում են, որպեսի հանձնաժողովի անդամներ լինեն։ Եթե մենք չկանք վերջապես, ինչ են մեր անունը տալիս, թող Հայաստանում 70 կուսակցություն կա, լավ 10 անունը։ Դուք եք մասնակցել ընտրություններին վերջին անգամ դրա համար։ Ուրեմն կանք, չէ՞ որ մասնակցել ենք։ Ուրեմն գնացինք առաջ։ Ես իրենց հաջողություն եմ մաղթում։ Իրապես եմ մաղթում հաջողություն, բայց ես ասում եմ, իմ օրակարգը եւ մի շարք գործընկերների օրակարգ դա չի, համակարգային է։ Ասում եք, ինչպես պետք է անենք։ Իրենք ասում են, սենց անենք։ Ուրեմն ցանկացած արդ իշխանությունը երբ որ բերում է, ինքը, այսպես ասեմ, առաջինի երկրորդ ընթերցման ընթացքում այդ հետնահանջի ճանապարհը թողում է։ Եվ այն ինչ որ խորհրդարանում ընդունվեց, դա այլևս անձեռնամխելի է դառնում, եթե ինչ որ կոպիտ բան միամիտ չի եղել, որտեվ իմ պրակտիկայում եղել էլի, երբ որ ալկոհոլային խմիչքների հետ կապված ակցիզային օրենք ընդունվեց, դրսից Ռուսաստանից ճնշում եղավ, նորից փոխեցին։ Բայց այս այ դեպքը չի։ Այսինքն ելքը փոխելու հնարավորություն չունի։ Եթե իշխանությունը ընդունել է մի բան, ինքը որպես օրենք էլ չի փոխի։ Իսկ եթե 20,000 մարդ Վաղա Բաղարամյանի վրա գորա փոխեք։ 20,000 մարդ էլեկտրիկ Երևանի ժամանակ կանգնեց, 7 դրամով նորից թանկացավ, տարբերություն չեղավ։ Իբրև թե 17 դրամ է, չէ՞։ Այ հիմա դուք պրոֆեսիոնալ ձևով անհուսություն եք։ Բացարձակ, հիմա ես ձեր հարցի երկրորդ։ Դուք ասում եք ցույց անեք, չանեք ոչինչ չօգնի, դու պատկերացնում ես։ Չէ, դուք հարց տվեցիք, երկու բաժին ունեն։ Դուք ելքի։ Այո, ես մենք ինչ ենք անում։ Սպասում որ դուք ասեք, բայց ոնց որ հույս չկա։ Ոչինչ, հույսը մի կորցրի։ Ես կարծում եմ, եւ ժառանգությունը այդ համոզմանն է, եւ մեր գործընկերները դիմադիր դաշտից, որ Հայաստանում հնարավոր է փոփոխել իրավիճակը միայն հասարակության համար, եթե կառավարման համակարգ փոխվի։ Հասկացանք, ինչպես։ Կառավարման համակարգը միայն հնարավոր է փոխել, եթե քաղաքացիները շատ ակտիվ մասնակցեն։ Ուրիշ տարբերակ չկա։ Ասում որ пассив է, նույնիսկ թանկացել է, բայց пассив է։ Շարունակում եմ։ Քաղաքացիները կարող են ակտիվ մասնակցություն ունենալ, երբ որ տեսնեն, որ ընդդիմադիր դաշտը միասնական է։ Բայց ես էլ դա եի ասում սկզբից, բայց միացեք, այդ միտինգ արեք, գնացեք առաջ, հարաբերություններ սերտ ասրեք։ Ոչ թե նստած երեք քննադատեք։ Շնորհակալություն։ Ընդդիմադիր դաշտը, որպիսի միասնական հանդես գա։ Գիտեք, դուք համաձայն եք, որ հիմա քաղաքացին տեսա, որ ընդդիմադիր դաշտը ոչ միայն միասնական չի, այլև քննադատում է իրար։ Ոչ, ոնց ոչ։ Դե լավ, քաղաքացին տեսա, որ ես ունեմ, այնքան օպերատորները դա տեսան, թե չտեսան։ Ոնց կասել, ոչ երբ մարդիկ տեսնում որ դուք իր քննադատում եք։ Չէ, չեմ քննադատում, ես իմ օկրակարգ ունեմ, ես այնց հաջողություն եմ ունեցել։ Դա անուղագի քննադատություն է։ Չգիտեմ, կարող է եւ քննադատեմ, ի՞նչ խնդիր կա։ Չէ, մարդիկ տեսնում որ միասնական չէ։ Ինչ կան քննադատել, ի՞նչ ա եղել։ Ես մեխոս ասում եմ, քննադատել, որ դուք ասիք, որ քաղաքացին պետքա տեսնի, որ դուք միասնական եք։ Այո։ Ես էլ ասում եմ, այդպես չի։ Բայց եթե ես գտնեմ հակառակը։ Եթե ես գտնեմ, որ դա հետևանկա պատճառ չի, ես պատճառն եմ ուզում վերացնեմ։ Ու հետևանկը չեմ կարողանալու վերացնեմ, ես 25 տարիա հետևանկ եմ ուզում վերացնել, չի վերանում։ Ես ժամ այդ ես հարցում ինչպես եք վերացնելու այդ պատճառը։ Դուք չեք կարողանում ասել, որ դուք չեք ժամ չէ, դուք հենց նոր ասեցիք, պարոն Ղազարյան ջան, ես էլ հիմա պատասխանում եմ։ Միայն ընդդիմության միասնական ջանքով։ Էլի միասնական ջանք, ոչ ոք չգիտի դա ինչա նշանակում։ Ոչ ոք։ Դա նշանակում էր, երբ որ 17, երբ որ ավճիշտ հանրաքվեի ժամանակ ասում ենք բոլորով դեմ կանգնենք։ Ցավոք չէ՞։ Ելքը, ես չգիտեմ, ելքը, մելքը, ով ոն, ես ասում եմ, ինչ որ կա։ Նիկոլ Փաշինյանը ասում է, դեմ կանգնեցին ժառանգությունը, որը նոր Հայաստան ձևաչափում մասնակցեց, դեմ կանգնեց Հայազգային կոնգրեսը։ Ես այդ երկուսը տեսել եմ, դուք էլ եք տեսել։ Ձեր մոտ եկել խոսացել ենք։ Դա եղավ 17 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Եվ որ ընդդիմադիր դաշտին միավորվելու կոչ։ Հա, արդյունք չէ, մենք արդյունքով եփալին։ Դե, չգիտեմ։ Ահ, չգիտեմ, բայց դա ասում, չգիտեք, մի խոսացեք այս հա։ Ես գիտեմ ոնց պիտի արի, բայց ոնց է, դուք արեք բաներ, որոնք գիտեք, որ շանս կա, որ կլինի, դուք միշտ տանում եք բաներ։ Եթե ես գտնեմ, որ շանս կա, որ կլինի, թողանեմ։ Լավ։
Հիմա իշխանության օրակարգին, ամսի 23-ին իշխանությունը առաջարկում է խորհրդարանական լսումներ։ Ես ինչքան գիտեմ, ԱՏԱ խորհրդարանական ընդդիմությունը նույնպես կարող մասնակցի խորհրդարանական լսումներ։ Գնալու եք մասնակցել։ Ոչ, գնանք մասնակցենք, ինչ անենք։ Ինչու՞։ Ասեմ ինչ անենք։ Գնացեք, այնինչ որ հիմա ասում եք, ասեք ընդդեմ իշխանության երեսին։ Լսեք նրանց արգումենտները, քննարկեք դիալոգ, մարդիկ գսեն, հասկանան քիա թանգանում։ Չէ՞ որ տես այն դեպքն է, որ իշխանությունը ձեզ կանչում է դիալոգի։ Ըստ էության արտախորհրդարանական լսումները դա իշխանության ընդդիմության միջև դիալոգ է։ Գնացեք այդ դիալոգի։ Ուրեմն խորհրդարանում այդ օրենքը ընդունվելուց այդ դիալոգը արդեն կարճակերտ։ Լավ, գուցե ինչ-որ բան սխալ է մարդիկ, չէ՞ որ երբ որ մարդիկ էլի են հրավիրում դիալոգի, դա նշանակում է որ իրենք հասկանում են որ ինչ-որ մի բան ոնց որ թե այն չի։ Ուրեմն իմ քաղաքական փորձով չասեմ, վերջի 10 տարվա կամ մի փոքր ավել, այլ ինձանից առաջել որ եղել են այդ դիալոգները հերթով եկել անց են կացել։ Իշխանությունը մի համոզվածություն ունի եւ իրենք ճիշտ են այդ առումով, որ ուժը մեր ձեռնա, ոնց ուզեն կնես կանենք։ Կարակ եկեք այդ իշխանությունը վերցրեք։ Չեք կարողանում։ Ինչ ուզեն կտենցել անելու ենք։ Շատ չակերտավոր ազնիվ մոտեցում է եւ ակնհայտորեն որևէ ձևով գնալով այդ երկխոսությանը հերթական, որտեղ միլիոնատ տենց ձևաչափեր են եղել եւ ոչ մի արդյունք չի եղել։ Մենք ունենալու ենք հերթական շոու։ Մի ինչ արդյունք դուք կարա կադրենք։ Դուք գնացեք այնտեղ։ Բանավիճեք, ցույց տվեք մարդկանց, որ իշխանությունը օբյեկտիվ չի բարձրացել թանկացել գները։ Հետո մարդիկ կատաղեն դուրս գան փողոց։ Դա պատճառով մարդիկ փողոց դուրս են գալ, Հայաստանում մարդիկ դուրս են եկել փողոց, երբ որ տեսել են փոքրին շատ է հնարավորություն կա հենց այդ համակարգը փոխելու։ Էլի համ։ Այսինքն ձեր քաղաքական կոնցեպցիան այսպեսին է։ Մենք դուք չեք մասնակցի ելքի միտինգին, որովհետև գտնում եք դա հետևանքների դեմ է եւ անիմաստ գործողություն է, նույնիսկ իշխանական որ պարը բաց թողեն ժողովրդի։ Դուք չեք մասնակցի իշխանական կազմակերպած լսումներին ազգային ժողովը, որովհետև գտնում եք իշխանությունը խափում, ֆրասնում, մարդկանց ականջ յուղում ուղարկում, դա դրա համար է, հա։ Դուք միայն իշխանափոխությանը կմասնակցեք, բայց քանի որ դրա հնարավորությունը չկա, դուք ոչ մի բանի չեք մասնակցում։ Այդպես է։ Նստած եք դրա համար եւ սպասում եք։ Խոշոր հաշվով կարծես թե նմանատիպ տպավորություն է, խոշոր հաշվով ցած, բայց իրականության մեջ դա չէ։ Իրականության մեջ այն է, որ մենք փորձում ենք այդ հարթակները ստեղծել, որտեղ ազգային ժողովը կարող է հարթակա։ Ազգային ժողովը ի՞նչ հարթակա։ Գնացեք այդ մասնակցեք ընդդիմության հետ այդ լսումներին։ Ի՞նչ ազգային ժողով։ Հայաստանի Հանրապետության։ Այն որ 10,000-ով տնօրենների այդ խայտառական ստատիվ ռեսուրսով, քրեական տարերով, ապա քաղաքական ընտրական համակարգով, չեղած քաղաքացիների քվեարկությամբ այդ ազգային ժողովի մասին է խոսքը։ Այո, այդ ուրիշը չունենք։ Հիմա որտեղ է ձեզ լավ ազգային ժողովը։ Դե այսպիսի ազգային ժողովը այսպիսի օրենքներ պետք է ընդունի, այսպիսի process-ներ պետք է ունենա։ Բարի, ժառանգություն, կուսակցությունը Լաո Ցզի փիլիսոփայության մեջ, նրանք նստել են գետի ափին եւ սպասում են, քանի որ ոչինչ չեն կարող անել, ինչ ուզում են չեն կարող անել, ինչ ուրիշներ անում են նրանք դա չեն ուզում անել եւ նստած սպասում են, ոչ թե գետը կբերի որոշ կուսակցությունների պարտության բոթը, մենակ առողջության պարտության բոթը չէ։ Բայց ինչ է։ Գետը կբերի այն իրավիճակը, երբ որ երկրում կարող են կարմատական բարեփոխումներ իրականացնել եւ դրա համար մենք ոչ թե նստած են գետին, ափին ուղարկի, այլ շատ ուրشادիր հետևում ենք, թե գետի այն մյուս ափին ինչ է կատարվում, գետի ակունքներում ինչ է կատարվում, ստորոտում ինչ է կատարվում, դելտայում, այնպես որ այնպես չէ որ ուղարկի Լաո Ցզի նման նստած ենք։ Շնորհակալություն։ Եվ փորձում ենք նաև միջազգային մեր գործընկերներին տեղակայել, թե ինչպիսի իրավիճակ է Հայաստանում, որ իրենց այդ օգնությունը իշխանություններին ուր է բերում հասարակությունը, պետական շահը, քաղաքացիների շահը, մարդու իրավունքների պաշտպանությունը եւ այլն եւ այլն։ Այնպես չէ, որ ուղարկի նստած ենք։ Նպատակային եք նստած։ Նպատակային նայում ենք։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն լավերի համար։ Սիրելի ստատողներ, ընդդիմություն, իշխանություն ուշադիր եղեք, ժառանգություն նստած հետևում է բոլորին, կհանդիպենք ստեսություն։